Վաղը Մարիոտ Արմենիա հյուրանոցում Հայաստանի կառավարության մասնակցությամբ կայանալիք միջազգային հանքարդյունաբերական խորհրդաժողովը մեկ նպատակ ունի. քայքայել բնապահպանական քաղաքացիական շարժումների և Հայաստանի քաղաքացիների էկոգիտակցման վիճակը. Այսօր բնապահպանական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներ խոսելով վաղը կազմակերպելի կայլընտրանքային կոնֆերանսի մասին նշեցին, որ Հայաստանում օրենսդրական բազմաթիվ բացեր կան, որի պատճառով էլ այսօր մեր երկրում տարբեր ընկերություններ կարող են հանք շահագործել։ Պատասխանատու հանքարդյունաբերությունը իրենց իրականում ներկայացնում է օրենսդրական բազմաթիվ, ուրեմն կարգավորումների, չգիտեմ, ստանդարտների և այլ տեսակի օրենսդրական, ուրեմն դաշտի կարգավորումների ստեղծում, որի մասին որևէ կերպով իրենց կազմակերպած կոնֆերանսի օրակարգում որևէ անդրադարձ չկա։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում ուրեմն մենք ունենք այսօր 670 հանքավայր, որոնք հետազոտված են, դրանցից ուրեմն 450-ը այս պահին շահագործվում են, որոնցից 23-ը մետաղական են, այսինքն այս պահին արդեն դրանք շահագործվում են։ Ամենահետաքրքիրը գալիս է հետո, հիմա ուսումնասիրվում են, հենց այս պահին ուսումնասիրության փուլում են գտնում ևս 120 նոր հանքավայրեր, որոնցից 67-ը կրկին մետաղական են։ Դու պատկերացրեք այդ իշտիվ, ուրեմն 67 պլյուս 23, դա եղավ 90 մետաղական հանքավայր։ Փորձեց ցույց տալ, որ այդ բոլոր հետազոտվող հանքավայրերը մոտավորապես 90%-ով հետո շահագործվում են։ 90 մետաղական հանքավայր 30,000 քառակուսի կիլոմետր տարածքում, եթե կարելի է ինչ որ ձեր շահագործել, եթե համարել, որ դա կլինի պատասխանատու կայուն կամ հիմնավորել ինչ-որ սոցիալական, տնտեսական աշխատատեղերի ստեղծումով, մեզ թվում է դա ուղղակի աբսուրդ է և իրականությունից կտրված մեկնաբանություններ կարող են լինել։ Դրա համար մենք ներկայացնելու ենք իրական պատկերը և այդ իրական պատկերը նաև այն մարդիկ, ով որ ներսում են հանդես գալու այդ իրենց կազմակերպած կոնֆերանսում, նաև այնտեղ են ներկայացնելու այդ պատկերը, ինչքան որ հնարավոր է։